Լավ, սա կփորձենք մյուս անգամ։ Ուզում ենք զանգահարել ծրագրի բնախնդիր ա տալիս ղախպի տղեն։ Բարի։ Ուզում ենք զանգահարեինք ML Mining-ի սեփականատիրոջը Դավիթ Համլետի Սուքեսյանին։ Պարոն Աբազյան, Հակակոռուպցիոն կոմիտե բոզի տղա։ Հիմա առաջանում է հարց. ոնց է ստացվել, որ հատուկ հնչական ծառայության աշխատակազմի ղեկավարը դառել է սենց օլիգարխ, նախկին։ Հա? Ու Արշակ Հակոբյանն է ցույցում տալը, ուրդից Արնեն Ավազ եւ այլն։ Եվ հիշեցնեմ, այն կրանը, որը մի երկու օր առաջ ընկավոյլավ բիզիմդիշ, բանակ այն կրանովշիկն էլ մեջը, եւս թուրքական արտադրության կրան։ Բան հնամաշ, ML Mining։ Այսինքն, էդի ձևեն սրանք սպասարկում, այդ թուրքերը, կրանները, որ խնդրեմ են անգավ։ Ու ամենահետաքրքիրը նա է, որ կառավարություն կոչված բոզի տղա հիմնարկը չի կանչում իամոտ ML Mining-ի սեփականատեր, որը պիտի վաղուց բերդում լներ։ Դավիթ Համլետի Սուքեսյանին ու ասի, ինգիր Սուքեսյան, ճխտեմ քեզ, մենք Հայաստանի Հանրապետությունում աշխատավոր ուժի պակասորդ ունենք, չունենք։ Ես լիքը մարդ տան գործազուր կա։ Ինչն է պատճառը, որ դուք բանվորներ եք բերում Եգիպտոսից, երբ որ Հայաստանի Հանրապետությունում կա աշխատատեղի լուրջ խնդիր։ Ինչի մեր հայ բանվորներին չեն եք գրավում, այլ բերում եք Եգիպտոսից։ Առաջինը դու մի հատ քո ներսի հարցը լուծի, նոր հետո դրսից մասնագետներ բեր, ճակերտավոր, բանվոր, եթե այստեղ մենք դա չունենք։ Կամ ի՞նչ է նշանակում կռանի սպասարկման մասնագետ թուրք էր։ Կամ դու գնում ես կռան ես օգտագործած հնամաշ կռաններ ես առնում Թուրքիայից այն պետությունից, ով քո տված փողով կարտագրի արտադրումա բայրակտար այդ բայրակտարն էլ ծցնումա ինձ։ Էսեն այս բոզի տղեկը ինգեր ԿՊ-ին ձայն տվող անուղեղ ընտրազանգված ML Mining։ Մենք անպայման կանրադառնանք ML Mining-ին, ես երկու թուղթը մի րոպե տեղադրեմ, որովհետեւ մեր ժողովուրդը հնարավորություն ունենա ընթերցելու ձերի հետ։ Գրուկ, պեչատուկ, так, եսի 1, եսի 2, եսի 3, ստեղ էլ գրենք ML Mining, որպեսզի հեշտ գտնեն մեր ժողովուրդը։ Մենք մյուս հաղորդմանը կփորձենք զանգահարել, հիմա տեխնիկական խնդրի պատճառով չենք կարողանում կապնվել ինգեր Դավիթ Սուքեսյանի հետ։ Ու վրան էլ կա քրական գործեր, ու դեսը մնացել է։ Կոռուպցիայի դեմ պայքարամաղը, եթե կոռուպցիայի դեմ պայքարմաղի ագար կականիկը պլեչիկով շորը կհակնի, կոտրտվելով կամերայի դեմը կեթայսան, չտես բոզի տղա ընտանիք։ Բանը Ֆիրդուսն ենք հանդամ, հաջորդը բաննա պոշտայի շենքն է։ Այն գյոզալում սովետի կողմից սարքած պոշտայի շենքն էլ, որն էլ առել է մի հատ ուրիշ Սուքեսյան, Խաչատուր Սուքեսյան, այդ գանդոնը։ Ես մեկվանից ասում եմ, ինչ դուք սարքում եք, ես դա քանդելու եմ։ Քանդելու եմ ու ձեր հաշվին այդ ու շենքերը վերականգնվելու են ավելի ցիվիլ տեսքով։ Էսա դուք հիշեք, բոզի տղեկ։ Անդո Ուրեմն Երևանի քաղաքապետարանը կա իմ խերով մտած հանրային ձայն կուսակցություն։ Այնտեղ կա մի հատ ագարկուհի Գրիգորյան Մերի Մայիսի գրի մոտդ։ Գործավարուհի Արտաշատից Ազատավան գյուղ, ամբողջ Ազատավան գյուղը ծսցնի Գրիգորյան Մերի ընտանիքին, բարախոժակ։ Ուրեմն այս գործավարուհի ագարկեն, որը որ իր հերթին ծսցնում է իմ մյուս ավականի բոզի տղա Վահան Ավակյանին բարամենաբուն իմաստով, ուրեմն Կոնվերս բանկի հրապարակի մասնաճյուղ, երևի դա բանկախամասն է, մոտը տշի 2023 թվականի վերջ, 2024 թվականի սկիզբ, այսինքն դեկտեմբեր, հունվար, փետրվար ամիսներ եւ այլն, սրա հաշվին անստել 10 միլիոն դրամ։ Ինգեր Մերի, մոտավորապես, կարող է թիվը մի փոքր էսկո, մենքով, ինքը ընդամենը գործավարուհի է։ Գումարը կանխիկացվել է ինգեր Վահանի հետ միասին։ Գտեք, հանեք,
կանչեք այդ ագարկին, քուրը գերմանացու խեռացածը, եւ հաստավեք աղջիկ ջան, այս 10 միլիոնը կամ այս 9 միլիոն քանիս, 10 մեկ թիվը բանկալորացնում ենք, 10 միլիոնը ով է քեզ փոխանցել, ինչու, ինչ ծառայության դիմաց։ Կոռուպցիա չէ, ուզեմ բացահայտել, սա բաս։ Խնդրեմ։ Հրավիրեք այդ լրփին, ավելի շուտ դեմից հանեք հաշիվները։ Տեսեք, հետո դու ընդամենը գործավարու ես 10 միլիոն որտեղից անստե, ով է եղել փոխանցողը։ Զբաղվի։ Առողջապահության նախարար, ուրա։ Հարավ հյուսիս, լրիվ հարավ հյուսիս։ Մարդ չգիտի, այն աշկի նայեմ թե այն։ Ուրեմն նախ մինչ առողջապահության նախարար, որովհետև գոյություն չունի, նորից եմ կկնում, ոչ մի պետական հիմնարկ գոյություն չունի։ Ես ուզում եմ դիմեմ մեր երիտասարդներին։ Հարգելի երիտասարդներ, նամանավանդ երիտասարդներ։ Այսօր Հայաստանի Հանրապետությունը զարգանում է, ինչ են ասում, օրավարձով տարածք տրամադրելու բիզնեսը։ Նամանավանդ Կոտայքի մարզ, որը մի փոքր հով է եւ այլն։ Ուրեմն ինչ են անում մեր ժողովուրդը։ Ունի սեփական տուն, սեփական տունը ունի բասեին, այդ բասեինը ջուր են լցան, այդ ջուրը ոնց ամառվա սկզբից լցվում է, տենց մնում է, չի փոխվում, ու սկսում են վարձով տալ։ Փարթի, մարտի եւ այլն, օրավճարը 60000-ից մինչեւ 200,000 դրամ, ժամը 11:00-ից մինչեւ ժամը 23:00 բնակավայրերի մեջ, որը արգելվում է, բայց դե փոխույթ։ Ուրեմն ինչու՞ է կայանում խնդիրը, որ հնում հայտարարում են Հայաստանում ավելացել են ինֆեկցիոն հիվանդությունները, այո, ավելացել են։ Նամանավանդ ամառվա սեզոնին, որն է դրա պատճառից մեկը։ Պատճառներից մեկը այսպես կոչված լողավազաններն են, դրանց միջի ջրի հետ միասին։ Ուրեմն, որ ասում տղեկով գնում ենք բասեին, տղեկով որ գնում են լողանում են, դրա մեջ վտանգ չկա։ Բայց որ տղեկով ու դլոներով կամ դլոներ ու տղով գնում են բասեին, լողնում են, ընկեր ջահելություն։ Եթե այդ դլոներից որևիցե մեկը տառապում է մաշկավեներական հիվանդությամբ, բասեինի միջոցով այդ մաշկավեներական հիվանդության հարուցիչներով վարակվում են նաև անուշ ափերները։ Մենք նման դեպքեր արդեն մի քանի հատ ունենք։ Ուստի հարգարժան տղաներ, նամանավանդ ամուսնացած, կատեգորիկ զերծ մնալ նման լողավազաններից։ Այդ անձը, ով ձեզ օրավճարով տուն է տալի, այսինքն տարածք, որ դու գնաք լողանաք, որովհետև չկա վերահսկողություն, այդ 60,000 դրամ, 100,000, 120 եւ այլն, այդ գումարը անգամ չի բավականացնի, որ ինքը ձեր այցից հետո կամ մինչև ձեր այցը այդ բասեինի միջի ջուրը փոխի, որ դուք չընկնեք 1000 մի տեսակի հիվանդություն։ Այսինքն այդ ջուրը տենց մնում է, փոշի, հող, մոխլա ջանդամ, էտել ջանդամ, բայց ամենակարևորը մաշկավեներական հիվանդություններն են, որոնք որ փոխանցվում են չերես բասեինի։ Այդ բասեինների ախտահանման մասին բանը մոռացեք։ Ֆիլտր դրածելն ինչ դնի։ Օրինակ ստեղարենք էլ կա, բայց ստեղ այդ կանաչ կոճակները որ պարտադիր գցում են, դա այո, ապահովում է ախտահանումը։ Ես հետաքրքրվա այդ մի կանաչ կոճակը ձեր մոտ արժե 40,000 դրամ, բայց այդ կանաչ կոճակը լիտրաչափ ունի։ Մեր մոտքից բացառվում է, որ 60,000-ով բասեին տվողը 80-120,000 դրամ տա, կոճակ առնի գցիա բասեինը, որ դուք չվարակվեք։ Զերծ մնացեք նմանատիպ տեղերից։ Սանիտարական գանդոնության էլ հրաման տվեք։ Գնալ, գտնել, ախտահանել, փագել, արգելել եւ այլն, պարտադրել, որ եթե տարածք ես հանձնում բասեինով եւ այլն, բարի եղի ախտահանի բասեինը, որպեսզի մաշկավեներական հիվանդությունների տարածում չլինի։ Այ անասուններ։ Բարձա, բայց քանի որ դա տեղի չի ունենալու, ես հորդորում եմ երիտասարդությանը զերծ մնալ լողավազաններից սեփական տների հայատներում գործող։ Նամանավանդ էտա դլոներ, մլոներ, առնել, ցպ լծվել, ընդից դլոյի միջից տենց վարակաջրերը կհոսա, կեթակամտնի ու ձեզ կշինի, այդենց հիվանդո։ Դուք էլ կետակ ձեր կրանիկին կշինեք, վերջում կասեք, բայց ոնց է լավ, որ այդ ասաղ ընտանիքով դարանք մաշկավեներական հիվանդանոցի ապրանք։ Կոմակա ըթա։ Ախր ես որ չաշխատեմ, դա շատ վատ է։ Ես մարդամեկին պիտի զանգեի։ Են մի հեռախոսն էլ ռեմոնտի է։
Գնաց։ Մենք զանգահարում ենք Եղվարդի քաղաքապետ Սարգսյան Նորիկին։